Բարև ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթրում, ես Բորիս Մուրազին եմ, այսօր իմ հյուրն է Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանը, շնորհակալ եմ պարոն Դավթյան ներգրավելն ընդունելու համար։ Ես նայում դուք ակտիվ հանրությանը ձեզ հետևող առնվազն ներկայացնում եք այն ինչ կատարվում է Ադրբեջանում, մյուս կողմից Հայաստանի իշխանությունները խոսում են խաղաղության տարաշրջանի մասին։ Խաղաղությունը չի կարող միակողմանի լինել, դրա պետք է պատրաստեն երկու կողմերը, որոնք պատրաստվում են խաղաղ ապրել։ Հիմա մեր հասարակության մասին չխոսենք, ինչքանով են պատրաստ, շատ դեպքերում շատ ավելի շատ են պատրաստ, քան պետք է, բայց Ադրբեջանի մասին դուք ուսումնասիրություններ ունեք, հետևում եք, իրենք պատրաստ են խաղաղության մեկ եւ այսօրվա ադրբեջանական հասարակություն ինչ է պատրաստվում անել հայերի հետ, եթե իրենց ձեռքը հայ հայտնվի կամ իրենց հարևանությամբ։ Ադրբեջանը խաղաղասիրական թեզեր քարոզելով առաջերտին հասկանում է մեկ լուծում Հայաստան առանց հայերի եւ ոչ թե կոչվի Հայաստանը, կոչվի Էրմենիստան, ոնց որ իրանք են կոչում կամ Երևան։ Իրենց պատմական ճակերտավոր տարածքները, որով այսքան ժամանակ 30 տարվա կտրվածքով Ալիևյան, հատկապես Ալիևյան իշխանության գալուց հետո 2003 թվականին ավելի սուր ընդգրկում ստացավ ու հասարակության մեջ կոնկրետ շրջանակների ուղղությամբ ավելի լուրջ աշխատանք տարվեց։ Ես խոսում եմ դպրոցականների, ես խոսում եմ համալսարանականների, գիտական մակարդակով, անգամ պետական մասշտաբով լուրջ հակահայկական քարոզ էր տարվում ու այս process-ը շարունակական բնույթ կրելով հանգեցրեց նրան, որ պատերազմի ժամանակ ադրբեջանական կողմը բավական ոչ մարկային վերաբերմունք ուներ հայ ժողովրդի նկատմամբ, առհասարակ անկախ սեռից, տարիքից եւ այդ մարդը զինվորական է թե սովորական քաղաքացի։ Ադրբեջանական կողմը հատկապես հիմա գիտակցելով, որ տարածաշրջանում գեոպոլիտիկ խաղացողները փոխվել են ու կա կոնկրետ վտանգ նոր ռևանշի, որտեղ հայկական կողմից առնվազն որոշ ուժեր դրա մասին խոսում են, բարձրաձայնում են, Ալիևը փաստացի իր նոր բուծվող սերունդին, մասնավորապես դպրոցականներին նոր թեզերով է լցնում։ Ես խոսում եմ նրա մասին, որ օրինակ ասում է Արևելյան Զանգեզուր, նման ձևակերպում մինչ այդ գոյություն չուներ։ Ես Սյունիքի արևելքում ընկած, այսինքն ներկայիս ուրեմն Արցախի օկուպացված տարածքների մասին եմ խոսում, Խարվաճարի, ուրեմն Բերձորի, Կովսականի, Սամասարի, սրանից բացի նաև դպրոցական դասագրքերում նոր կրթության նախարարությունը նոր ուրեմն առարկա է ներարկել, դա ուրեմն վերաբերելու է 44-օրյա պատերազմի ժամանակ ադրբեջանցիների այսպես կոչված հաղթաշավին եւ այնտեղ առանձին դրվագներով ներկայացվելու է թե զինվորները ինչպես են ուրեմն գրավել եւ ոչնչացել տեղի բնակչության, ստիպել որպեսզի իրենք ուրեմն գաղթեն այդտեղից։ Սա ընդհանուր պատկերն է, եթե կարելի է կարճ ժամանակում ներկայացնել։ Այսինքն բարբարոսներ են պատրաստում, ինչպես որ եղել են, որովհետեւ անգամ պատերազմի ընթացքում, տեսեք, աշխարհում տարբեր տեղեր են պատերազմներ լինում, բայց ընդհանրապես ավանդույթներ ունեցող ժողովուրդների զինվորների մոտ կա ասպետության սկզբունք, եթե մարդը վիրավոր է տանջամահ անել, պետք չէ թե արդեն զոհվել է դիակապտությամբ զբաղվել, ընդհանրապես իրենց սազական չէ, ինչին լրիվ հակադիր էին ադրբեջանցիներ։ Մենք կարող ենք, եթե այսպես բանով ասենք, բանաձևելով ասենք, որ Ադրբեջանի համար հայերի հետ խաղաղությունը դա հայերին սպանելն է։ Տեսեք, շատ կարևոր հարց տվեցիք, մասնավորապես այն հարցը, որ այս պատերազմի ընթացքում եւ մասնավորապես հիմա կարճ տեսաձայնագրություններ են տարածում համացանցում, որտեղ որ գերիների եւ առասարակ մահացած դիակի նկատմամբ ոչ մարկային վերաբերմունք կա ու դա միտումնավոր են նկարում ու տարածում, որպեսզի այն փոքր տարիքում երեխաները կամ այն մարդիկ, ովքեր դեռևս պետք է հասկանան, դեռևս պետք է մեծանան հայրենասության ֆոնի ներքո, վախենան վիդեոները տեսնելով մոտիվացվեն։ Որովհետև տեսեք, եթե այս կողմում էլ վախենան ադրբեջանցիները։ Այո, այս կողմում կա այդ վախը, ասեմ ձեզ, հասարակության մեջ որոշ շրջանակներ այդ վախ անընդհատ ուրեմն տարածում են, փորձում են ցույց տալ, որ ավելի խաղաղության գնանք, մոռանանք, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մոռանանք մեր պատմական տարածքների մասին, ապրենք ստորգի կարգավիճակում, ինչ որ ոնց որ ապրում ենք Օսմանյան կայսրության ժամանակ, եւ բոլորին թվում էր, թե թուրքերը փոխվել են, գալիս են նոր թուրքեր եւ նոր քաղաքական կամ առասարակ բարի դրացիական հարաբերությունների հաստատման հնարավորություն կա։ Նույնը հիմա է, այսինքն Ալիևը այդ թեզը խաղաղության եւ իր ժողովրդին ասենց համապարփակ ներկայացնելով թե հայերը ոնց են ցեղասպանել իրենց, այնտեղ խոսում են հորինված Խոջալույի ցեղասպանության մասին, առանձին դրվագներով անգամ կա Իրանի կողմից կատարված ցեղասպանությունը, շատ չխորանամ պատմական մասին, պատմական մասով, բայց մի շատ կարևոր հանգամանք կա։
Այսօր Ադրբեջանը փաթեթավորված է ներկայացնում հայտարարությունը սկզբում երեխաներին, այդ երեխաները որպեսզի օրինակ ծառեն զինվորականների հետ են ծանոթացնում, այսօր 3 անգամ նկար էր տարածվել, որտեղ մի դպրոցական երեխա, մանկապարտեզի երեխա, ուրեմն ցուցանակ ուներ ձեռքում, որտեղ գրված էր Զանգեզուր, այսինքն դրանից բացի մայկա էր հագել, որի վրա պատկերված էր զոհված իրենց մեր տղեկի կողմից հատկացված ավելի ճիշտ այդպես կլինի ասեմ, իրենց զինվորական Բանաձևում իրենք հայերին սպանելով են միայն խաղաղություն պատկերացնում։ Ես այդ ընկալում ունեմ, որտեղ ուրիշ բան դժվար է պատկերացնել։ Սրան զուգահեռ Հայաստանում տարվող այս քարոզչությունը համաձայն է, որ իրապես թուլացնում է, վախի մթնոլորտ է տարածում հայաստանցիների շրջանում։ Ես ձեր մոտ տեսա, որ նաև քաղաքական ընդհանուր իրավիճակը ցույց է տալիս, որ Ալիևը վախենում, սարսափում է Մինսկի խմբի ձևաչափի վերականգնումից, որտեղ ինչպես դուք արդարացիորեն եւ ճշմարտացին նշել եք, դա կնշանակի, որ ինքը այլևս չի կարող կերցնել իր ժողովրդին այն թեզը, որ Արցախի հարցը ինքը լուծել է։ Դրա վարվակայությունը 3 ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեի 76-րդ նստաշրջանի Ալիևի ելույթներ, այնտեղ խոսվեց ամեն ինչի մասին, հայերի կողմից կիրառված ավելի ճիշտ արգելված զինատեսակների, իբր թե հայերը վարձկաներ են բերեկրվել այնտեղ ադրբեջանցիների դեմ, հայերը բարբերաբար կախտոտել են գետերը, ջրային ռեսուրսները, կտրել են անտառներ, այսինքն հայերին մեղադրեց գրեթե բոլոր գլոբուսի վրա գոյություն ունեցող մեղքերի մեջ եւ հատկապես շեշտը դրեց նրան, որ ինքը Ղարաբաղի հարցը կարգավորել է եւ չի տեսնում այլ կարգավորում, բացի այն, որ հիմա կա, այսինքն Արցախը առանց հայերի ու հատկապես այս դիրքորոշումը ինքը անընդհատ կրկնում էր ու հռետորաբանությունում կա ռազմական, այսպես ասած, շունչ։ Ինչ վերաբերում է Գեորգի Մինսկի խմբի մասով, ասեմ, որ ուրեմն համ իրենց ռադիկալ ընդդիմությունը, համ իշխանությունը երկուսը մեկ բերանով են խոսում, ասում են, որ Գեորգի Մինսկի խումբ գոյություն չունի, մենք արդեն պատերազմով հաղթել ենք ու առհասարակ այնտեղ պետք է ով որ ապրում է Արցախում կամ պետք է ադրբեջանցի դառնա ազնագրով եւ միգուցե նաեւ փորձեն հոգով վերափոխեն կամ պետք է լքի այդ տարածքը։ Իրանք հային այնտեղ չեն դիտարկում որպես բնակիչ։ Իրանք նայում են հայերին որպես տեղահանված կամ առհասարակ ոչնչացված։ Անգամ իրենց падգամավորներից մեկի իշխանական ասել է, որ եթե հայերը չեն ուզում կոտորվեն, պետք է հեռանան Արցախից։ Այնա շատ բաց տեքստով ասում են։ Այո, Գեորգի Մինսկի խումբն էլ էականորեն Ալիևը բազմիցս հենց պատերազմի սկզբից էլ, դա նույնիսկ դրանից առաջ բազմիցս նշել էր, որ Գեորգի Մինսկի խումբը ապարտիոն խումբ է, այնտեղ որևէ արդյունք չի տվել 30 տարվա ընթացքում ու հատկապես շեշտում է ֆորմատի փոփոխությունը։ Մենք հիշում ենք, պատերազմից առաջ ակտիվ տարվում էր ֆորմատի փոփոխություն, հիմա իրենց հաջողվել է տարածաշրջան մտցնել Թուրքիային, ըստ էության կարիքը չունեն Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների։ Դրա համար ես կարծում եմ, որ միգուցե եթե անգամ ապագայում որևէ ձևով այս ֆորմատը վերականգնվի, շատ մեծ վտանգ կա, որ Ադրբեջանը կփորձի Թուրքիային գոնե դիտորդի կարգավիճակ, Մինսկի խմբում ինչ որ նոր ֆորմատ օրինեն, դիտորդի կարգավիճակ տրամադրի Թուրքիային, որպեսզի վերջինս մասնակցի այդ նիստերին։ Բայց սա էլ է շատ մեծ վտանգ պարունակում, սա Թուրքիան լավ գիտենք, որ դեստրուկտիվ քաղաքականություն է վարում, հատկապես Հայաստանի նկատմամբ, ու լինելով Գեորգի Մինսկի խմբում, նա ոչ միայն կհարվածի այդ եռնախագաների արտաքին քաղաքականության շահին, այլ ուղղակի կազդի ի վնաս Հայաստանի քաղաքական որոշումների վրա։ Ադրբեջանցիները ըստ էության որևէ ճակատում չեն դադարել իրենց պայքարը, բոլոր ճակատներով աշխատում են նաև իրավական ուղղությամբ։ Մենք գիտենք, որ հենց պատերազմի ավարտից հետո էլ անմիջապես խոսք էր գնում նրա մասին, որ իրենց հաշվարկներով Հայաստանը իբրև թե Ադրբեջանին հասցրել է մոտ 50 միլիարդ դոլարի վնաս, այնտեղ եթե չեմ սխալվում ադրբեջանցի падգամավորներից մեկը անգամ հայտարարեց, որ այո, այդքան վնաս են մեզ հասցրել, Հայաստանը չունի այդքան ռեսուրսներ գումարով փակվելու, լավ կանի Զանգեզուրը տա, ամբողջ Սյունիքի մարզը տա իրենց կոչած Զանգեզուրը, Սյունիքը տա, որպեսզի դա լինի կոմպենսացիա։ Այս թեման էլի կա իրենց օրակարգում թե ոչ։ Ուրեմն տեսեք, իրենց օրակարգում առհասարակ Զանգեզուր իրանք մի քանի փուլով են տեսնում ադրբեջանական տարած, մեկը դուք արդեն նշեցիք, ֆինանսական փոխհատուցման տեսքով, երկրորդը այդ միջանցքը, որ իրանք քարոզում են անընդհատ, որ պետք է տրամադրվի ուրեմն
Ադրբեջանը Թուրքիային, այսինքն Նախիջևանի միջոցով Թուրքիային կապելու ճանապարհ միջանցքով պետք է տրամադրվի, իրանք հետագայում կարող են այդ միջանցքի անվտանգության համար ռազմական ուրեմն ուժ կիրառել, մասնավորապես այս օրինակ կարող են բերել, դա եւ եթե բոլոր քաղաքացիներ տրամաբանությամբ շրջանակներում կարող են այդ օրինակը բերել, օրինակ հա բեռը տեղափոխվում ու հայտնում է մի ինֆորմացիա, իրենք էլ պրովոկացիա։ Այո, մի 5 հոգի հարձակվել են բեռնատարի վրա, թալանել են կամ քարով խփել են մի խոսքով 1000 տեսակի տրամաբանական քաղաքական պատճառաբանություն։ Մենք չպետք է մոռանանք, ես ներողություն եմ խնդրում, մենք չպետք է մոռանանք, որ Թուրքիայի զինված ուժերը ուղիղ կերպով ներխուժել են Սիրիայի տարածքով այն պատրվակով, որ Սիրիայի տարածքից իրանք վտանգներ են տեսնում իրենց պետության նկատմամբ։ Հիմա եթե մենք այս Հայաստանը միջանցքը տա, ապա լեգիտիմ իրավունք է տալու իրենց, ասում են, եղբայր միջանցքը տվել ես, հիմա մենք միջանցքի անվտանգություն պետք է ապահովենք։ Անպայման դա լինելու է, եթե կհիշեք ժամանակին, այսինքն անցած տարվա վերջ, այսինքն այս տարվա սկիզբ, երբ որ այդ Գորիս Կապան ճանապարհում արդեն կար ուրեմն ադրբեջանական զինուժի ռեալ ներկայություն, որ մինչև խոսում ենք մինչև այդ ասում ենք ինչ գիտենք որ ճանապարհները չեն փակի, իշխանական падգամավորն ասում են չէ դա Հայաստանի իրենք չեն փակի, իրանք բարեկամեցող են։ Փաշինյանն ինքն էլ էր ասում էր որ Կովսականի եւ Սանասարի այդ մնացյալ հատվածները հանձնվել են այն պայմանավորվածության բանով, որ ճանապարհը անվտանգ հայերը կարողանան օգտագործել։ Եթե չեմ սխալվում 3 տարվա մասին գոնե առնվազն 3 տարի, իսկ նույնիսկ մի տարին չի լրացել արդեն ադրբեջանական կողմը այնտեղ իր քաղաքականությունն է առաջ տանում։ Խոսելով ուրեմն խոսելով դատական հայցերի մասին, Ալիևի ելույթից նաև կարող ենք ենթադրել, որ ապագայում Հայաստանի դեմ Ադրբեջանը մի քանի ուղղությամբ դատական հայցեր կներկայացնի, դա խոսքը Աղդամի մեր հայկական ակնայի ուրեմն ավերածությունների, այսպես ասած, ավերածությունների մասով փոխհատուցումն է, հատկապես պետք է նշենք, որ 90-ականների պատերազմի ժամանակ ամենաշատը ուժել է հենց ակնան, որովհետև այդտեղ բավական լուրջ մարտեր են ընթացել, քաղաքը բնականաբար այդ պատերազմի հետևանքով ավերվել է, հենց չի որ 30 տարում են ավերվել, բնականաբար այդտեղ մարդ չի ապրել, շինությունը ջրից եւ ուժեղ ուրեմն շոկից կարող է քայքավել փլուզել, մանավանդ որ այնտեղ շինությունները հողից են պատրաստ, այսինքն այնպես չի որ բետոն ու արմատուրա էր, այս ոնց որ հիմա են կառուցում, այդ շինությունը պետք է մնար մի 50 տարի։ Այսինքն Ադրբեջանը այդ ամենը մոռանում է, հաշվի առնելով որ ինչա թե օկուպացիայի տակ է եղել իրենց ասելով ու այդ պահանջը ներկայացնելով։ Սա մեկ, երկրորդը լավ գիտենք, որ մեր Սյունիքում գտնող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի այդ պաշարանը ճիշտ առանձին կուտակում ունեն, հետևում են բնապահպանական կանոններին, բայց ադրբեջանական կողմը անընդհատ խոսում է, որ գետերը աղտոտում են հենց այդտեղից։ Սա նաև տնտեսական առումով Հայաստանի վրա ճնշում կատարելու գործ։ Հայաստանի տնտեսական հիմնական պոտենցիալը փակելու ուղղությամբ անպայման ու նաև այս ուղղությամբ կպատճառաբանի, որ աղտոտում են գետերը ջրերը, տուժում է ադրբեջանցի բնակչություն ու հետևաբար պետք է փակվի այդ գործարան օրինակ։ Սա երկու եւ երրորդը այդ անտառների մասն է բնապահպանությունը վնաս հասցնելու այնտեղ նշել էր 50 հեկտար եթե չեմ սխալվում անտառներ են կտրվել ծառեր հանվել են այդտեղից այս ուղղակի չեմ պատկերացնում ծառ ինչպես պետք է անեն եթե խոր արմատներ են ուղղակի տրամաբանությունը այդտեղ չկա էլի սուտ քարոզի տեսակետից է դա ասվում ու այդ բնապահպանական փոխհատուցումները պետք է լինի որովհետեւ այսօր աշխարհը գիտենք կլիմայի դեմ լուրջ պայքար է տանում մեծ գումարներ են ծախսվում այդ մասնավորապես գերտերությունների կողմից այս ֆոնդն էլ լավ շահարկվելու Ադրբեջանի կողմից այսքան ըստ էության Ադրբեջանը ինչպես նշեցինք բոլոր ուղղություններով աշխատում է սրան հակադարձ Հայաստանը գրեթե ոչինչ չի անում Հայաստանը շատ ավելի լսողի ու նայողի դերում է նախաձեռնողի դերում չէ փորձում է իրավիճակային պայմաններում լուծում գտնել այն լուծումը գտնում այնքան ուժ որ արդյունավետություն չկա լուծման մեջ այսինքն ստացվում է գործ չեն անում եթե ընդհանուր ամփոփ ասեմ ու ցավալին այն է որ այդ արանքում տուժում է սովորական քաղաքացին այլ ոչ թե իշխանական պատգամավորները օրինակ սահմանամերձ հատվածում ապրող գյուղացիներ որոնք որ ժամանակին գիտեին հա որոշ մասը գիտեն հիմա չգիտեն հիմա ինքնից զարմանել է ինչու են խոսում որ կարող են ապրել կանաչի ծախելով հա ադրբեջանցիների հետ բայց իմ համար առնվազն շատ հարցական է որ այն պատգամավորն է որ հիմա բարձրակոչում ասում են որ հնարավոր է խաղաղություն ադրբեջանցիներ թող գոնե մեկ ամսով պայմանական ահանգիստ վերցնեն կամ գործողական անպայման ընտանիքով որպեսզի իրենց մաշկի վրա զգան թե ինչ է նշանակում սահմանամերձ գոտում ապրել Թուրքիայի հետ հավանաբար Չնայած մյուս կողմից էլ գուցե թուրքերը իրենց որևէ բան էլ չանեն կառավարության ներկայացուցիչներին ի վերջո ինչ են արել թուրքերին իրենք իրենց տրամաբանությամբ այո այդպես էլ կա եւ վերջին հարցը
Թուրքիայի ազդեցությունը մեծացել է Ադրբեջանում։ Ակնհայտ է որ մեծացել, բայց որքան է մեծացել, որ քաղաքականությունը մեծամասն իրենք են որոշում, թե դեռևս սուվերենության ինչ-որ էլեմենտներ կան։ Տեսեք, Ալիևը հիմար քաղաքական գործիչ չի, ինքը ունի բավական լուրջ կոտակած քաղաքական փորձ ու լավ հասկանում է, որ եթե ժամանակի ընթացքում թույլ տա ուրեմն Թուրքիայի գերը ակտիվացում Ադրբեջանում, հետագայում Թուրքիան կարող է քաղաքական հարցերում էլ որոշիչ դեր խաղալ։ Օրինակ, իր ցանկալի տեխնացուին առաջադրումն ու առաջ տանելը։ Մենք լավ գիտենք, որ Էրդողանը իր աշխարհակաղակական շահերի համար ոչ մեկին չի խնայի, անգամ Ալիևին, ու Ալիևի այն որոշումը, որ Շուշիում չի բացվելու Գորսկալիի դպրոցը, դրա վառ ապացույցն է։ Այնտեղ նստում են, որ ռուսները թույլ չեն տվել, արտաքին ուժերը խանգարել են եւ այլն, բայց սա կարող է դիտարկել 3-4 ֆակտոր։ Առաջինը սա է։ Ալիևը լավ է հասկանում, որ չնայած պատերազմի ժամանակ առանց Թուրքիան չէր կարող հաղթել, չուներ այդ հնարավորությունը, ինչքան էլ Իսրայելի իրեն օգներ եւ մնացած այլ պետություն, բայց ռեալ օգնություն ստացել է Թուրքիայից։ Բայց նաեւ գիտակցում, որ եթե թույլ տա իր ռազմական պոտենցիալի ամբողջությամբ թուրքականին փոխակերպումը կամ օրինակ թուրքական որոշակի ատրիբուտների նկատի ունեմ դպրոցների կրոնական արժեք ունեցող ինչ-որ կազմակերպությունների գործակցումը Ադրբեջանում լուրջ փոփոխության կենթարկի ներքաղաքական կյանքը, մասնավորապես ասեմ, որ Մուսավատ կուսակցությունը իրանց շատ ավելի պրո-թուրքական դիրքորոշում ունի ու իր LGB-ի կառավարման տարիներին իրանք էին առաջինը խոսում նրա մասին, որ պետք է Թուրքիային դիմենք օգնության, Թուրքիը մեզ Ղարաբաղի առաջի կարգում օգնեն։ Հետևաբար շատ լավ, այսպես ասած, քաղաքական ուրեմն հնարավորություններ կան ներդրումներ անելու ընդդիմության վրա եւ բուծել այնպեսի մի ուժ, որ վաղը միսօրը փոխվի։ Իհարկե Ալիևը ինքն էլ է գիտակցում հեռացող։ Այո, հատկապես 1000 տարի չի ապրելու։ Հատկապես հաշվի առնենք, որ Էրդողանը ինքը հիմա միգուցե շատ քաղցր է խոսում ներկայացնող փոքր եղբայր երկու պետություն, մեկ ազգ երկու պետություն այդ կարգախոսով, բայց կարգախոսը կարող է մեկ ամիս հետո փոխվել։ Քաղաքականության մեջ ոչինչ բացառել շատ չէ։ Շնորհակալ եմ պարոն Լավցյան մեր հրավերն ընդունելու եւ մեր հարցերին պատասխանելու։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։